միտեղ բեմահարթակ է Կիրակի օրը նախատեսված այսպես կոչված քաղաքացու օրվա արդիվ, մյուս տեղում ջահերով երթի համար դրված հարթակն է։ Այս երկու իրականությունների միջև է հայ ժողովուրդը, ինչպես չկրկնել սխալները, որպեսզի պատմության սխալներն էլ չկրկնվեն։ Ես չեմ հավակնում բանաձևել ճշմարտություններ եւ տալ փրկության ճանապարհներ, թեպետ աշխարհայացքով բժիշկ եմ եւ պարտավոր եմ ոչ միայն ախտորոշել, այլ նաեւ բուժում առաջարկել։ Բայց մինչ այդ ուզում եմ օգտվելով այս ուղիղ եթերից դիմել մեր բոլոր քաղաքացիներին, մեր բոլոր հայրենակիցներին, անկախ մեր ձեր քաղաքական կարծիքներից, տարաձայնություններից, խնդրում եմ այսօր հնդածս միանալ այս երթին, այս երթը երկար է տևելու 3-ից 4 ժամ, հատելու է Երևանի տարբեր բանուկ հատվածներ, շատերիդ հարմար կլինի միանալ, անգամ եթե հարմար չէ, մեկը ճիշտը միանալն է։ Գիտե Զարջան, ես նայում էի Հայաստանի այսօրվա բնակչության ծագումնաբանության քարտեզը, այսպես ասենք, էլի այսօրվա 3 միլիոնանոց Հայաստանում առնվազն մի 300-400 հազարը ծագումով արցախցի են։ Առնվազն 1 միլիոնը ծագումով արևմտյան Հայաստանից են եւ ցեղասպանություն վերապրածների ժառանգներ են։ Մնացած մեր բնակչությունն էլ 95%-ով հայ է, այսինքն։ Եվ ես զարմանում եմ, երբ որ երբեմն մեզ փորձում են հակադրել իրար։ Այսօրվա երթը իմ ողջ հարգանքով երթի ավանդական կազմակերպիչների հանդեպ վաղուց դադարել է լինել դաշնակցության սեփականությունը եւ կարծում եմ դա դաշնակցության հաջողությունն է, որ այս հավաքները այլևս կուսակցական չեն, այլևս միայն իրենցը չեն, այլ իրենց շնորհիվ 90-ականներից սկսած բոլորինս են։ Հատկապես այսօրվա իշխանության պարագայում մասնակցել ջահերի երթին նշանակում է ունենալ դիրքորոշում։ Հեշտ է գալ երթի, երբ որ իշխանությունները հայամետ էին, այդպես էր նախորդ 3 նախագահների ժամանակ իրենց բոլոր տարբերություններով։ Հեշտ էր գալ երթի, միանալ ցեղասպանության միջազգային ճանաչման process-ին, երբ որ թիկունքիդ պետություն էր։ Այսօր մեր թիկունքին պետություն չկա, որովհետև առհասարակ հայկական պետություն այսօր չկա։ Ավելին ասեմ, այդ պետությունը բռնազավթված է, օկուպացված է այլոց կողմից դրված խամաչիկների ձեռքերում եւ շատ դժվար է, բայց ավելի պատվաբեր է լինել պատվախնդիր եւ թասիբով այն ժամանակ, երբ որ նախագահն այդպեսին չի, վարչապետը այդպեսին չի, պարլամենտը այդպեսին չի, կառավարությունը այդպեսին չի, այսօր ավելի կարևոր է լինել հայ, քան հայ մնալ լեն օրերին, գիտեք։ Հիմա վերադառնամ ձեր հարցի սիմվոլիզմին, շատ լավ բան ասեցիք։ Ես չեմ ուզում մենք ընկնենք նիկոլական այս պրոպագանդայի կուտը, ուտենք այդ կապկանը, այդ որոգայթի մեջ չընկնենք, խի, որովհետև սրանք փորձում են հակադրել պարզ մարդկային երջանկությունները, կենցաղային հավեսով բաները թասիբին, հասկանում եք, բոլորս էլ սիրում ենք և խմել, և պարել, և ուրախանալ, և լավ ժամանակ ունենալ, և համերգի գնալ, բայց հակադրել համերգը պատվին, սրիկայությունը, այս էլ է լավ բեմ, պարզապես սխալ ժամանակը, սխալ մարդկանց օրոքը և չար նպատակներով է, թե չէ ինքնին վատ չի, որ մեր երկրում համերգ է լինելու, աստղեր են գալու, վատ է, որ դա ցեղասպանության հերթական տարելիցի հետ է շահ կապված, վատ է, որ դա Նիկոլենք անում են նախընտրական տրամաբանության մեջ, վատ է, որ հակադրում են ձեր եկեք դուրս գանք այս հակադրությունից, այս բեմը կյանք է, այս բեմը կենցաղ, դրանք չեն հակադրվում, այս բեմը թասիբ է ու պատիվ, այս բեմը հավես, դրանք չեն հակադրվում, այս բեմը իմ ցեղասպանություն վերապրած պապի բեմն է, այս իմ երեխեքի հավեսի բեմն է, դրանք չեն հակադրվում, երբ որ իրանք փորձում են մարդուն հակադրել, գիտես, հաց ուտես թե աղոթես, իհարկե շատ քիչ մարդ կգնա ճիշտ ճանապարհով, որովհետև ճիշտ այդ պահին աղոթելն է, բայց մարդիկ ունեն ինչ-որ ինստինկտներ եւ կարող է մեծ մասը գնա հաց ուտի, ոնց որ
հա այսօրվա այդ բեմերի հակադրության մեջ։ Ես չեմ ուզում ասեմ, որ այս բեմը մեղք կա, այս բեմը քավություն։ Չէ, այս բեմն էլ է պետք կյանքում նախ եւ առաջ, որտեւ այս բեմը մեզ հայ է պահում, այս բեմն էլ մեզ պահում է ժամանակակից հայ։ Բայց խիա Նիկոլը բերել հակադրում իրար, որովհետեւ ուզում է կայֆը, այսպես ասած հավեսը, այդ ամեն ինչը շահարկի, ինքը անգամ մեր ոչ միայն մեր արյունն է շահարկում, մեր պատիվն է շահարկում, մեր անցած ճանապարհը, մեր մեռելներին, ինքը ինչ է սարքել։ Առաջ ունենք մի հատ մեծ ցավի տեղ, հա, որը ցավի էր հպարտության չէր, դա ծիծեռնակաբերդ էր, խի հպարտության չէր, որովհետև այդտեղ կորուստների, միայն կորուստների, եւ ունեինք հպարտության գերեզմանատուն, հպարտության գերեզմանատունը եռաբլուրն էր, որտեղ էլի ցավ էր, էլի կորուստ էր, էլի արտասուք էր, բայց պատվի, որովհետև հաղթանակած էին, բայց արժանապատվության, որովհետև այդ հողի մեջ թաղված տղերքից ծլում էր հայկականության ապագան։ Այդ մարդիկ իրանցով պարարտավորել էին այն հողը, որի վրա հայությունը ծաղկում էր։ Այսօրվա եռաբլուրը, որ Նիկոլը սարքել է երկրորդ ծիծեռնակաբեր, երկրորդ կորուստի սքի, տղեսա, գալիս է։ Էսա պրոբլեմը։ Այսինքն ես իրան չեմ ներում այսօրվա բեմը ես երկրորդ, ոչ թե նրա համար, որ համերգ է անում, այլ որ ինքը ուրացել է այս բեմը եւ փորձում է հակադրել մարդու ապրելու ցանկությունը, մարդու արժանապատվությանը։ Եվ սա ամենամեծ մեղքն է, որ նա գործում է։ Թե ընթացքում ինչ է բարբաջում, այսօր ինձ էլ է հիշել, ՀԿ-ին է հիշել, ես իմ խոսել է, այդ սա հեչ, բայց ինքը խփում է մեր արժեհամակարգին։ Դրա համար ես ուզում եմ նորից առիթից օգտվելով ասել, որ նախ եւ առաջ ազատություն բոլոր այն մարդկանց, ովքեր հիմա նստած են տնային եւ բանտային կալանքում ու չեն կարող գալ։ Ես 2.5 տարի չեմ եղել այս երթերին եւ այսօր չէի կարող չգալ։ Դեռ ուզում եմ լինել այս ընտանիքի մաս, իմ ժողովրդի մաս, այդ ուսս գալ իրանց։ Ես ազատություն մաղթելով ոգեկոչենք բոլոր հայկական բոլոր ցեղասպանությունների զոհերի հիշատակին, այդ թվում Արցախից բռնի տեղահանված, էթնիկ զտման ենթարկված, զոհված արցախցիների հիշատակը։ Եվ խնդրում եմ բոլորիդ, եկեք ստեղ, 25-ին կարա գաք էլի ստեղ ցկցկակ, բայց իմացեք, որ նա Նիկոլը օգտագործելու է ձեր այդ ցանկությունը պրոստը հավեսով ժամանակ անցկացնելու։ Վաստակեք այսօր ուրախանալու իրավունքը լինելով այստեղ այս բեմին եւ մեջքով այն բեմին։ Այսօրվա արևելքը, որտեղից հայկականությունը կենթանության նշանատալի այս բեմն է։ Թե հետո ինչ կանեք։ Աստված դες դատավոր։ Կա դրսից ուղիղ հրահանգ, երբ Փաշինյանը փորձում է մոռացության տալ ցեղասպանությունը եւ ինքը նշել էր նաեւ, որ պետք է ցեղասպանության զոհերի թիվը ճշգրտել, որպեսզի ավելի հստակ։ Գորջան, ես այն մարդկանցից եմ, որոնք այս թեմայի վրա 18 թվականից հանրության ուշադրությունը հրավիրում է եւ ահազանգում է։ Ես Նիկոլի եւ արտգործնախարարների այդ բոլոր ժամանակահատվածում ելույթներին 18-ից սկսած հետևում եմ։ 18 թվականից սկսած Նիկոլը որտեղ գնացել է, միջազգային բարձր ամբիոն, ԵԽԽՎ լինի, Եվրոպարլամենտ լինի, ՄԱԿ-ի գենասամբլեա լինի, ինքը գրեթե չի խոսել ցեղասպանության մասին։ Արարատ Միրզոյանը սպիկեր էր Մոսկվայում 19 թվին, ցեղասպանության մասին չի խոսել։ Իրենք այս թեման ուրացության ծրագրով եկել են իշխանության ու 44 օրյա պատերազմից հետո բացահայտվել են եւ հիմա էլ ավելի լկտիաբար են դա անում, որովհետև մարսել են, որովհետև դա ծրագիր է, որովհետև դա ոչ թե դիվանագիտական սխալ է, կամ հիմար են, անզոր են, դեբիլ են, տգետ են, չէ, իրանք չարամիտ են, իրանք իմանալով եւ դիտավորյալ են այս ամեն ինչը անում։ Այդ թվում ցեղասպանության ուրացումը, դրա մասին զգուշացել եմ ես իմ կուսակիցները դեռևս 18-19 թվականին, եւ հիմա խաղը ավելի բաց է։ Մարսելը նախորդը, գալիս է նոր թիրախի, սա է։